Իրենի սյունեցիներ հարգելի հյուրեր, սա շատ կարևոր օր է Սյունիքի մարզի համար, որովհետև Սյունիքում ծնվեց ևս մեկ ֆուտբոլային ակումբ, և շատ կարևոր է նաև այս օրերին սպորտի վրա մեծ ուշադրություն դարձնել, քանի որ խոսքը ֆուտբոլի մասին է, այսինքն թիմային խաղի մասին է, թիմային աշխատանքը միշտ կարևոր է վերականգնելու համար. Ես նախ եւ առաջ շնորհավորում եւ շնորհակալություն եմ հայտնում Զանգեզուր պրոնզանգային կոմբինատի ղեկավարությանը թիմը ձևավորելու համար, ինչպես նաեւ շնորհակալություն եմ հայտնում Շիրակ 2 թիմին, ակումբին, ովքեր եւ մեզ վստահ են այսօր կպարգևեն շատ լավ խաղ, բնականաբար բարձր պայելով մեր տրամադրությունը։ Շնորհավորում եմ բոլորին, մեծ ուշադրությամբ եւ սիրով կհետևենք խաղին։ Շնորհակալություն պարոն Մարսպետ։ Խոսքը տրամադրում եմ Զանգեզուրի Պղնձամոլի տնային կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջհանյանին։ Սիրելի կապանցիներ, սիրելի սյունեցիներ, այսօր տոնական օր է, որովհետև այսօր մենք Սյունիք ակումբի վերածննդի օրն է, այսինքն ինչ է դա իրենց ներկայացնում, ոչ միայն որպես ֆուտբոլային ակումբ, այլև նաև որպես մարզի սպորտի զարգացման հիմք, այսինքն մենք ունենք մեծ պլաններ, որ մարզում պետք է ունենանք շատ ուժեղ ֆուտբոլ, ուժեղ սպորտ, և պետք է մարզը լինի ամենասպորտային մարզը Հայաստանում, իսկ Ապանը լինի սպորտի մայրաքաղաքը։ Դա ձեր հետ միասին մարզպետարանի համայնքապետերի և ընդհանրապես Սյունիքի բնակության հետ միասին մենք դա պետք է իրականացնենք, որ ցանկացած երեխա Սյունիքում, աղջիկ թե տղա, հնարավորություն ունենա մարզվելու, զբաղվելու սպորտով, զբաղվելու ֆուտբոլով, և այդպես զարգանա սպորտը Սյունիքի մարզում։ Այսօրվա խաղի կապակցությամբ կմաղթենք երկու թիմերին գեղեցիկ խաղ։ Ձեզ էլ բարի ժամանց, շնորհակալություն։